հիմա վաղվա արսն են լուծում։ Երեգվանը լուծել են, այսպես ասած։ Այսօրվանը հիմա լուծում են, բայց զուգահեռ իրենք վաղվա հարցնել են լուծում։ Այս այստեղ ավադանը։ Հորդորում եմ բոլոր քահանաներին, բոլոր մեր եկեղեցիների, գործող եկեղեցիների քահանաներին։ Ուշադիր եղեք, աչալուրջ եղեք եւ ինչու ոչ, անհրաժեշտության դեպքում ձեր հոդերին կոչ արեք, թող իրենք էլ ուղևորվեն Սուրբ Էշմիածինը պաշտպանելու։ Այս սա արդեն ընդդիմությունն է։ Սա արդեն ընդդիմադիր մասի թուլիկության մասին է խոսում, հա, կեսված չունենալու մասին է խոսում։ Թուլիկ են, նախ իրենք իրենց ընկերներին թողել են բանդերում, մենք չտեսանք այդպես իրենց ընկերներին պաշտպանեն, հիմա անգել են Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջն են պաշտպանում։ Կա այդ դանաշեն քույրը, կոչն է, հազարը միլիոն խնդիր ունի Հայաստանը, այս ժողովուրդը։ Այ մարդ, ի՞նչ կուսության թաղանթի ստուգման արգելք էլի, դուք երբ եք տեսել այդ խնդիրը, ում շահեն եք պաշտպանում, կարող է իրենց շարժաբադում մի քանի հոգի խնդիր ունեցել դրա հետ կապված, հա, որ ես չգիտեմ։ Բայց լավ, վերջ չես փոքր հայրենիք ես կդոր տեսանք ինչ եղավ ու մնացածը տեսանք ինչ կարող է լինել։ Լավ չենք ուզում մենք պայենք ես փոքր կդորը։Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել են ազգային արժեքների պաշտպանության կամ նախաձեռնության հիմնադիր Վահագն Չախալյանին, շնորհակալություն պարոն Չախալյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Չախալյան, տարբեր օջախներում այսօր վտանգավոր քայլեր է կատարվում իշխանության կողմից, այդ պայքարներից մեկը առաջին հերթին հայոց պատմության դասագրքի խնդիրն է, որին ակտիվորեն ներգրաված եք այդ պայքարի մեջ, նաև դուք ինչ կասեք այս մասին, որովհետև նախարին տրվել էր վերջնաժամկետ, վերջնաժամկետը լրացավ, Ժաննա Անդրեասյանը շարունակում է պաշտնավարել։ Ուրեմն, տեսեք, մենք ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ պահանջենք, հա, Ժաննա Անդրեասյանի հրաժարականը, նշեմ, որ հենց նախաձեռնող խումբը է ստեղծվել կոնկրետ դասագրքի 7-րդ դաս, հայ ժողովրդի պատմության 7-րդ դասարանի դասագրքի հետ կապված, այնտեղ Սևակ Հակոբյանն է, Վազգեն Պետրոսյանն է, Նարեն Ավասարյանն է, Արման Մխիթարյանն է եւ ես եմ։ Այդ նախաձեռնությամբ մենք պահանջել էինք խոդանել, կոնկրետ նպատակը մեկներ դասագրքի խոդանում, այս պահին էլ բնականաբար առաջնահերթություն է դասագրքի խոդանում, բայց քանի որ մենք գիտենք հիմա այսօրվա իշխանությունները ինչքան ցինիկ են, ինչպիսի լեկտիաբար արհամարական են վերաբերվում, հա, իրենց քննադատություն, իրենց հանդեպ եղած քննադատություններին, իրենց հանդեպ եղած, հա, այսպես ասած պահանջներին, այսօր մեր պահանջը վերաճեց արդեն Ժաննա Անդրեասյանի հրաժարականին, քանի որ մենք նույն վերաբերմունքը տեսանք նաև այս պարագայում։ Այսինքն ինքնադաբադակ չի Ժաննա Անդրեասյանի հրաժարական եւ այնտեղ մեկ լրագրողներ գալիս են, իսկ ու մեկ տեսնում հաջորդ նախարար, այսպես բաներ։ Ճիշտ ասած, այդ հարցադրման ժամանակ ես իմ միտքը եկավ, հիշեցի հենց Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջի ժամանակ նորից գալիս էին, ասում էին, թե ու մեկ տեսնում, եւ այնվա ժամանակ լփորձում էին տարածել, թե երևի Չախալյանը պաշտոն է ասում, բան։ Դե քանի որ ես էլ նոր էի Հայաստանի անտաշտում, շատերը չէին պատկերացնում, դե ես իմ պայքարի 27 տարին ընթացքում գետ մեկ անգամ, գետ մեկ օր, մեկ ժամով չեմ աշխատել ոչ մի պետական պաշտոնի, երբեք ինձ հետ պաշտոն չեմ ուզել եւ երբեք ինձ ապագան էլ պաշտոն չեմ ուզում, ինձ հետաքրքրի չի ոչ մի պաշտոն, ոչ մի աթոռ, մեր պատմությունը, մեր ազգային շարունը ինձ հետաքրքրի, ես պարագայում եմ, այսինքն ասեմ ավելին, ես անձամբ ես այն մնացած խնդիրները շուտ հենց հայ ժողովրդի պատմության դասագրքի հետ կապված խնդիրն էլ այնց առաջնահերթ չեմ տեսնում։ Եվ եթե կնկատեք, այդ դերևս ամբողջովին չենք էլ լծվել մենք Ժաննա Անդրեասյանի հերաշման գործին, եւ բայց դա չի նշանակում, որ չենք լծվելու, կլծվենք ժամանակի ընթացքում, միանշանակ ես վստահ եմ, որ մենք ինչ գործել նախաձեռնել ենք, դա պատմով ավարտել ենք, հասցրել ենք մեր արժեք դրած խնդիրները մենք լուծել ենք, այս պարագայում էլ կլուծենք։ Մենք արդեն տեսանք, որ այսօր նույն ազգային ժողովում Ժաննա Անդրեասյանի խեղճացած այսպես պատասխանները, եւ ի՞նչ թիրախավոր մնացածի, մի թիրախավոր եք, ի՞նչ թիրախավոր եք,
Օգտվելով առիթից ուզում եմ ասեմ, որ այստեղ անձի խնդիր չկա, ոչ էլ հենց նույն Ժաննա Անդրասյանն ենք մենք ուզում թիրախավորել, բայց քանի որ ինքը թիրախավորել է մեր ժողովրդի պատմությունը, մեր կրթությունը, այսինքն եկեք սա էլ ճիշտ հասկանանք, որ մենակ պատմության դասակարգի հարցը չի։ Ինքը կոմպլեկտ կրթությունը քանդում են եւ սրանք առադառնանք քիչ է։ Եվ այստեղ բացարձակապես անձի խնդիր չի։ Սա տեսեք, իր նախորդին մենք այնպես մեծ ոչ ակցիա եղա, ոչ դժգոհություն եղա, որովհետև ամեն դեպքում այս այսպես process-ն չէր արվում։ Նորից այլ ասերությունը մեցնել դպրոց, հայկականությունը դպրոցից վերացնել, հա, մի կողմից տեսեք ինչ ա լինում, մի կողմից այն ամենը, ինչ որ մեզ հայ է պարում, դա են փորձում վերացնել, մյուս կողմից այն ամենը, որը որ մեզ կհարթեսնի, կվերացնի մեր մեջ հայկականությունը, մեցնում են դպրոց, հասկանում եք զուգահեռ։ Եվ ինչի են սա անում, սա ասեմ ձեզ։ Ասեմ ձեզ, իրենք փաստորեն հիմա Արցախը հանձնեցին, այս ընթացքումը, որ պայքարում է իրենք մարդկանց հարցերը տարբեր ձևերով փորձում են լուծել, այսինքն այդ ցերունդի հարցերը, հա, իմ մեծ ցերունդի հարցերը, լավ, այսպես ասեմ հենց։ Հա, ոմանք ցեփակալել են, ոմանք կարողացան կաշառել նորից յետ տանել, մենք կհիշենք 20 թվականի նոյեմբերից հետո իշքամ մարդեր հրաժարական տվել, դուս եկել է փողոց, պահանջում էր, հիմա այդ մարդկանցից 70-80% նորից վերադարձավ իրենց աշխատանքի, հարց է տալիս, ինչ եղավ, Արցախը կարողա վերադարձրեցին, մենք տերյակ չենք։ Չէ, հա, առավել մնացած մասներն են հանձնել փաստացի, բայց ինչ եմ ուզում ասեմ, այսինքն մեր ցերունդի հարցը փորձում են այս ձևով լուծել, բնականաբար դա իրաց մոտ չի ստացվելու, բայց նրանք նաև տեսեք հերուն են մտածում, տեսեք համանդրության փոփոխություն, հա, ասում ենք Ալիևի պահանջով, ես կարող եմ ասեմ, ոչ թե այստեղ հարցը Ալիևն է կամ Նիկոլն, այլ այսպես ասած հոսանքի գործընթացի տրամաբանության մեջ, հիմա թե Ալիևը պահանջում է, չի պահանջում, էս երրորդականն արդեն, բայց Արցախը հանձնելու, Հայաստանը կոտրելու, ցանկի բերելու հայ ժողովրդին գործընթացի տրամաբանության մեջ համանդրությունը պետք է փոխվի։ Կոնկրետ թիրախավորում են անկախության հռչակագիրը։ Ահա, այսինքն իրենք այդ ամեն ինչ։ Ու այս այդ դրան են առադառնանք, էլի։ Ու այստեղ իրենք ուզում են լուծեն նաև 10-15 տարի հետոյի հարցը։ Այսինքն դպրոցները թիրախավորելը, կրթության համակարգը թիրախավորելը, այսպես ասած հայկականությունը դպրոցներում վերացնելը եւ ամորֆ քաղաքացի ստանալը, անոր կներեք արդյոք համար, անոնաշար անոր ու գլուխ քաղաքացի ստանալը ինչի է պետք իրանց, որ 10-15 տարի հետո էլ պայքարի օջախ չձևավորվի։ Այսինքն ինչի հենց հայ ժողովրդի պատմության դասագիրք, որովհետև այդ երեխան այդ դասագրքով կերթվող, բարձր հասկանալի է, մենակ դասագրքը ոչ մի բան է, եթե մենք դպրոցները չբարեփոխենք դեսով ավիճանը, բայց ինքը կարող է վաղը պահանջատեր լինի, չէ՞։ Իրենք ուզում են վաղվա պահանջատիրոջ հարցնել լուծեն, վաղվա հարցնել լուծեն, այսինքն իրենք հիմա վաղվա հարցնել լուծում, երեկվանը լուծել են, այսպես ասած այսօրվանը հիմա լուծում են, բայց զուգահեռ իրենք վաղվա հարցնել են լուծում, այս այստեղ ավադանք անշուշտ, եթե առաջնահերթություններին համար վերցնենք, այսօր առաջնահերթը հայ առաքելական եկեղեցու վրա հարցակումների հարցն է, այսինքն եթե մենք դնենք, թե որտեղ պետք է հայությունը հիմա կոնկրետ համախմբված հագահարված պաշտպանի, դա առաջինը հայ առաքելական եկեղեցու վրա հարցակումն է։ Արդեն հայտնի է, որ փետրվարի 24-ին պատրաստվում են ինչ-որ ակցիաներ իրականացնել Մայրաթորի դիմաց ընդդեմ հայ առաքելական եկեղեցու եւ ՎՀԱՊ-ի։ Ինչ կասեք այս նախաձեռնության մասին։ Ես այսպես ասեմ ձեզ, չեմ սիրում մեզ-մեզ խոսել, պետք էլ չի մեզ-մեզ խոսել, որովհետեւ մենք հասկանում ենք, որ այդ նույն հայտարարությունների հետևին ուժեր կան կանգնած, որոնք կարող են պոտենցիալ ունեն, այսպես ասած։ Ուղղակի ես օգտվելով առիթից կոչ եմ անում բոլոր մեր համախոհներին, նույն փետրվարի 24-ին հետագայում նորից կհայտարարենք, բայց հիմիկվանուց ինքնակազմակերպեն, եւ կան դեպի Սուրբ Էշմիածին, որովհետեւ մենք ընդեղ ենք լինելու կամ քենդեղա լինելու, մի երկու օր առաջ մենք այսպես ասած նիստ ունեցանք եւ քննարկեցինք, մենք ընդեղ ենք լինելու եւ բոլոր մեր համախոհներին կոչ ենք անելու, նաեւ պաշտոնաբերես, ուղղակի հիմա որ հարցը տալիս եք, այսպես ասեմ, սա ոչ պաշտոնական է, երևի ժամը 1-ի կողմերը մենք ընդեղ հավաքվենք եւ քայլերը միասին տեղում կորոշենք։ Ամեն դեպքում հայ առաքելական եկեղեցին այսօր այսպես ասած հայկական ազգային ինստիտուտներից ոտքի մնացած միակն է, եւ հասկանալի է, թե ինչի համար է հենց թեշնամին թիրախավորել հայ առաքելական եկեղեցին,
շատ հասկանալի է, սա նույն է տրամաբանության մեջ։ Քանի դեռ հասկացեք, քանի դեռ հայարակելական եկեղեցին ծանգի բերված չէ, այսպես ասած իրենք իրենցով չեն կարողացել անել, հլա հայությունը վերջնականով էս ծանգի եկած չէ։ Եվ մենք տեսնում ենք, որ հայարակելական եկեղեցին ազգայինը պահելու, պաշտպանելու օջախ է այսօր դարձել, փարոս է դարձել այսօր, այս խավարի մեջ ինքը փարոս է, ճահագիրն է, հա, նու վեհապարի գլխավորությամբ եւ ամենևի պատահական չի ես թիրախավորումը, սա կոնկրետ նպատակավոր, բայց եւ գոնե այս անգամ մենք պետք է կարողանանք ավելի վճռական լինենք, հա, տեսեք մենք շատ հարցերում միշտ կիսավճռականություն ենք տեսերում, գոնե այս վերջին 3 տարին, չգիտեմ դրանից առաջ ինչ էր, ընդհանուր պայքարող թեմի մասին եմ ասում, հա, եւ վճռականորեն դիմադրենք, եւ ես վստահ եմ, մենք մեր մասով ասեմ, մենք վճռական ենք դրամադրված, մենք մենք չի որ որոշում ունենք կոնկրետ քայլեր, ինչ քայլեր անենք, բայց վճռական ենք, այսինքն իրենք են թելադրել թե մենք ինչ անենք, այսինքն մեր քայլերը բխելու է իրենց գործողություններից, իրենց գործողություններից, ամեն դեպքում թող իրենք լավ իմանան, որ մենք հենց այնպես կողքում չենք դիտելու, թե իրենք ոնց են կարողանալու, այսպես ասած, կապիտուլացիայի ենթարկել հայությունը, հայկականությունը պահող, պաշտպանող, քրիստոնեությունը պահող, պաշտպանող մեր հենասյունը, մեր ազգային, մեր սրբությունը, հա, ճիշտ է, այսպես ասեմ, այնպես չի, որ եկեղեցին, այսպես ասած, հեշտ հանձնվող է կամ եթե մենք չլինենք, չէ, եկեղեցին փառք Աստծո, որ իր պոտենցիալ ունի մեծ, նույն հոգևորականության մասն խոսքը, թե չէ մենք էլ ինքներս ենք, բոլորովս ենք եկեղեցին, հա, ինքը իր պոտենցիալով կարող է հարցեր լուծել, բայց քանի որ քաղաքացիական նախաձեռնությունը, ես կարծում եմ, քաղաքացիներս պետք է դիմադրություն ցուցանք, քանի որ այսպես ասած ժողովրդավարության շրջանակներում այսպես բան են, չնայած ես դա էլ ասեմ, էլի ես միշտ ասել եմ դա, ի՞նչ է նշանակում մարդը կա մի օրով ստեղ իր ուզած օրակարգով ակցիա անի կամ նույն ծախի բսակներ տեսանք, դերից եկավ, խփեց, ուզում էր փախնել բռնով, հիմա Անդրանիկ Դովլաթյանն է, Ամերիկայից եկել է, ստեղ հագա եկեղեցական ակցիա, հետո այս կաշեփի ինքը թողնի է, հա, իր զավակները ընդեղ ապրեն, ժողովուրդ ջան, ես էլ ասեմ, աշկերը պետք է բացել, պետք է բացել, հասկանալ թե ինչ պրոցեսներ են տեղ ունենում, չպետք է խապնվել այստեղ, որ սա անձի դեմ, չկա դες բան, անձի դեմ, այստեղ ոչ մի պրոցես անձի դեմ չկա, հավատացեք ինձ, սա կոնկրետ մեր կարուսի դեմն է, մեր ազգային կարուսի դեմն է, մեր քրիստոնեական կարուսի դեմն է, ես ինչ որ արվում է, եւ մենք պետք է սա այս գիտակցումով, ես հորդորում եմ բոլոր քահանաներին, բոլոր մեր եկեղեցիների, գործող եկեղեցիների քահանաներին, ուշադիր եղեք, աչալուրջ եղեք, եւ ինչու ոչ, անհրաժեշտության դեպքում ձեր հոդերին կոչ արեք, թող իրենք էլ ուղևորվեն Սուրբ Հեշմիածինը պաշտպանելու, սա շատ կարեւոր է, շատ կարեւոր է, ամեն մի գործող եկեղեցուց, եթե պատարակներին փառք Աստծո, պատերազմից հետո լիքն են, հա, լեվլեցում են, ընդամենը մեկ ավտո, 4-5 հոգի մարդ նստի գա, հա, 200 եկեղեցուց ավելի ինչ կան, գիտեմ, այնտեղ արդեն թշնամին չի կարողանա իր ուզածը անի, հա, ինքը չի կարողանա օրակարգ թելադրի, ամեն դեպքում եթե չգանել մենք թելադրը, մենք հակված ենք, որ ցույց չտանք, որ իրանք իրենց ուզածը օրակարգ թելադրեն, բայց եթե շատ ունենք, ավելի հանգիստ ամեն ինչ կկազմակերպենք։ Պարոն Չախարյան, ուզում եմ նախորդ հարցին կրկին վերադառնալ, հա, Արայիկ Հարությունյանի դեմ, երբ որ պայքարում էին, այն ժամանակ էլ ասում էին, ինչի նրան թիրախավորել, այլ ոչ թե, այսպես ասած, ձուկը գլխից է հոտում, պետք է այսպես անել, այնպես անել, հիմա այլ նույնը Ժաննա Անդրեասյանի դեպքում է կրկնվում, էլի նույն հարցիքները կան։ Ես այսպես ասեմ, կոնկրետ Արայիկի ժամանակ ես դա ասել եմ, հիմա էլ ասեմ, նման ասողների մեծամասնությունը դա ուղղված են ասում, եւ դա հենց իշխանություններին է պետք, հենց Նիկոլին է պետք, որ միայն իրան թիրախավորեն, եւ Արայիկի ժամանակ շատ հստակ էր, որ դա հենց Նիկոլին էր պետք, որ միայն իրան թիրախավորեն, մնացածին չթիրախավորեն, եւ այն ժամանակ ինքը լայն աջակցություն էր ու ցանկացած իրան թիրախավորում ամենա ճիշտ օբյեկտիվ քննադատությունն էլ երբ որ կար, ամեն դեպքում հիշում եք, չէ՞, մարդիկ ասում են, ահա նախկինները, ահա Քոչարյանն ու Սերժն են վարձել, ահա, չէ՞, ամենաօբյեկտիվ քննադատության դեպքում անգամ
իրենք կարողանում են շատ հանգիստ այդ քննադատությունը տեղափոխել նախկին ներկա կռիվի մեջ։ Եվ ժողովուրդն էլ չի մանալով, որ ասենք նույն չախարանը ինչ կապ ունի նախկինների հետ, հա, ասենք նախկինների օրոք ինքը այստեղ բռնվել է, ինքը այստեղից հանձնվել է Վարաստանին, հետո Վարաստանի բանդում նստել է, թե ինչ կապ ունի ասենք նախկին ներկայի մեջ, թե մարդիկ մեծամասնությամբ դա այդ խայծը կուլ են դավե։ Կան, ասեմ առավել, հիմա այդ կուլտվածներից հիմա էլ կան։ Այնպես չի որ դերևս բոլորի աչքերը բացվել է, բայց ամեն դեպքում ժամանակի ընթացքում շատերի աչքերը բացվել է։ Ես այդ քննադատությունը չեմ համարում տեղին, դա ծուղակ է։ Տեսեք, բնականաբար, դաժե ասեմ ավելին, ոչ թե Նիկոլն է խնդիր, այլ Նիկոլիզմն է խնդիր, եթե ճիշտ ուզում ենք, որպեսզի հարցի հիմնահատակ կարողանանք մենք ուզել, մենք ոչ թե պետք է ընդհանուր այս իշխանության հեռանալուն հասնենք, այլ ընդհանրապես այս Նիկոլիզմը Հայաստանից պետք է, այսպես ասած, արմադախիլ արվի քաղաքական անդաշտություն, եթե այդպես, ուրեմն ինչ է Նիկոլին թիրախավորում, Նիկոլիզմն է խնդիրը, որի արմատներից, որ ուզենք թե չուզենք, այնպես է տարածվել, որ հա, այսպես, հենց ընդդիմության մեջ էլ կա տարածված այդ Նիկոլիզմը նույն։ Հա, բայց այստեղ հարցը ինչու՞ն է։ Տեսեք, իրենք դա օգտագործում են, սա, այսպես ասած, հնարք է, հա, այդ հնարքը օգտագործում են, փորձում են, որպեսզի իրենց նախարարները, որոնք որ հակահայկական գործողություն են անում, դիսկոմֆորտ չզգան, հանգիստ, այսինքն Նիկոլն ասում է, ես կվերցնեմ հարվածնի վրա, բայց դուք առաջ տարեք բոլոր ճակատներով, եւ ես չեմ ասում բոլոր այս քննադատողները նույն Նիկոլի կողմից են, մարդիկ կամ մոլորվածներ են, բայց մոլորվածների համար եմ ասում, մի անգեք այդ ծուղակի մեջ, եթե մենք հիմա ասենք, որ չէ, մոռանանք Նիկոլին, Նիկոլը շատ լավն է եւ մենակ ժաննարացան, ասա ուշ հարց, կարաք էստեղ հարցադրում անեք, թե ես ինչ եք խոսում։ Ես եթե որ մենք ասում ենք, որ Նիկոլը պետք է հեռանա, ամբողջ կառավարությունը պետք է հեռանա, Նիկոլիզմը պետք է վերանա, բայց ես պահին Ժաննա Անդրեասյանի դեմ մենք ակցիա ենք անում, դա տարբեր բաներ է, մենք չենք կարող թույլ տալ, որ ասենք հստակ, հա, նույն կարծության ԿԳՄՍ նախարարության պես կարևորագույն, հա, կարևորագույն օղակը ազատ գործի, ինչ ուզենա դա անի։ Ի վերջո այս ԿԳՄՍ նախարությունն է բերել այն նախագիծը, որ հայոց պատմությունը առարկան պետք է դառնա Հայաստանի պատմություն։ Ամենամենը հրաճալ։ Ի վերջո մի հիշեք, մենք չենք ունենա 20 թվականի պարտությունը, եթե չունենայինք լավ կարծիք ազգային կարծիք։ Հավատացեք ինձ։ Ճիշտ է, սա արդեն խնդիրներ ավելի հեռուն են գնում։ Բայց չենք ունենա այս պարտությունը, չենք ունենա, այսպես ասած, Նիկոլ Փաշինյան քաղաքական գործիչի վարչապետ, եթե մենք ունենայինք լավ կրթություն, ազգային կրթություն։ Եվ միանշանակ կրթությանը երրորդական տեղ դեր տալը շատ սխալ է։ Ես, եթե հիշում եք, ես մեր հարցի սկզբից ասացի, որ ես առաջնային չեմ համարում այս խնդիրը այս պահին, բայց ինքը շատ կարևոր է, շատ կարևոր է։ Ես տեսակ, որ ես առաջնահերթությունները բաժանեցի, հա, այսինքն կարող է, եթե առաջնահերթություններով նայենք, կարող է հենց հնդիկներին, որ այսպես բերում են անմիտ, աննպատակ, առանց վերահսկողության փորձում են այստեղ, հա, հնդիկներով բնակեցնել, սա այս պահին ավելի այստեղ հակազդեցություն ցույց տալը ավելի կարևոր լինի, քան ստե ասենք հայ ժողովրդի պատմության, որովհետև որ այնի մի տարի հետո ասենք կարող ենք առատանալ պայմանական ասած, բայց հիմա դա չի նշանակում, որ այս հարցը մենք պետք է անուշադրությամբ մատնենք։ Ես այսպես ասեմ, մեր սախաներից մեկն էլ նաև, տեսեք, իրենք դուք ճիշտ նկատեցիք, իրենք համակարգված գործում են, բոլոր ուղղություններով խփում են իրենք, բոլոր ուղղություններով իրենք իրենց թշնամուն, այս դեպքում հայ ժողովրդին, հա, հայ ժողովրդը, մենք իրենց թշնամուն ենք, իրենց խփել են գոտկատեղից ներքև, ծնգենք ընկել մենք, հիմա ուզում են վերջնականապես, քանի մենք ծնգեն գազենք, վերջնականապես խփեն մեզ, այսպես ասած, շարքից հանեն, որովհետև մենք չկարողանանք ոտքի կանգնել, սա է հարցը։ Իրենք բազմա կողմանի մեզ հարվածում են, եւ այստեղ մենք կանգնենք, ասենք, որ արդյոք ճիշտ է այս թևում դիմադրություն ցույց տալ, դա ես ճիշտ չեմ համարում, այսպես ասեմ։ Ավելին, մենք պարտավոր ենք, թեգուս քիչ ուժերով, այո, այսօր մենք ցավոք մենք տեսնում ենք, որ մեծամասնությանը հայության կողքից, այսպես ասած, թամաշանող է, կներեք այս բառիս համար, բայց կողքից դիդողի դերում է, հանդիսատեսի դերում է, հա, մենք քիչ ռեսուրսներով, մարդկային քիչ ռեսուրսներով ենք պայքարում, այն մնացածը ընդհանրապես չգա,
բայց դա չի, օրինակ ինձ չի թույլ տալիս, որ ես արթարանամ եւ ասեմ, որ ես այնտեղ չգնամ պայքարելու, հա? Ես հասկանում եմ, որ ես պարտավոր եմ բոլոր տեղերում, որտեղ որ ինքը խնդիր է առաջացնում, ես իշխանությունը, հա, Հայաստանը, Հայաստանի թշնամաբար ծնգի վրա ձեր կորզանել ցանկացող, լուծարել ցանկացող Հայաստանի պետականության իշխանության դեմ բոլոր ֆրոնտներով պես պետք է պայքարեմ, կապ չունի։ Հա, Չախարյան, Նիկոլ Փաշինյանը իր վերջին հարցազրույցներում ասում է, որ եթե կանգնենք, ասենք, բանակը հզորացնում ենք, տնտեսությունը հզորացնում ենք, Թուրքիան Ադրբեջանը կմիանան կհարձակվեն մեր վրա։ Տեսեք, նախ դե պարզ է, Նիկոլ Փաշինյանը միշտ տեղեկատվել տեխնոլոգիական հնարքներ ակիրառում։ Ինքը մեր հոգնած ամեն դեպքում պարտությունից հետո դեպրեսիայի մեջ հայտնված հասարակությանը ինքը փորձում է տրուկներով պահել վախի մթնոլորտի մեջ եւ կորզել էլի նահանջողական որոշումներ, հա, պարտվողական որոշումներ։ Կարմիր գեստով ցլի դեմ գնալու պատ Նիկոլ Փաշինյանի ասածը ես ճիշտ ասած չեմ ուզենա այդ մարդուն շատ մեղնաբանեմ, ինքը էլ եմ ասում, մեր երկրի, մեր պետականության թշնամի է, բայց տեսեք, անգամ եթե տնտեսությունը զարգանալ, հա, տնտեսությունը զարգացնել, չեն ուզենա, ո՞վ ասում, որ հայդարություններով, հայ բույով, տաշի դուշով զարգացրու տնտեսությունը։ Սուսուփուս զարգացրու տեղը, եթե դու իսկապես ուզում ես զարգացնել, հա, սուսուփուս զարգացրու։ Բայց դու, բայց մենք ինչ խորքային քայլեր ենք տեսնում տնտեսության զարգացման միտված։ Տեսնում ենք, ականը տես լինում ենք նման քայլերը, ես մեկը չեմ տեսնում։ Մենք շինարարություն էկոնոմիկայի նախարարությունում բումային ձերբակալություններ են տեղի ունենում, պարոն Չախարյան։ Հա, տենդերներ են, մեկը մեկին տալիս են, առնում են, մի քանի կոպեկ աշխատում են։ Տեսեք, տեսեք, նախին արարներից ենք խոսել։ Շատ, չէ՞։ Բայց ոչ մեկ չի խոսում, որ այդ արարները շարունակում են նույն ձևով։ Գուցե մասկիրովկա եղած այսպես ասած, հա, բայց նույն ձևով շարունակվում են, հա, մենք չենք բարձրացնում այս մասին։ Օրինակ հիմա տեսեք, կարող որ բարձրացնենք, վաղը ասեն այ մարդ, դրա ժամանակն է հիմա թալանի դեմ պայքարի, Արցախ են կորցրել։ Ես ինքս էլ դիսկոմֆորտ եմ զգում, հավատացեք, շատ հարցերում, օրինակ եթե հայ ժողովրդի պատմության դասակարգի հետ կապված դիսկոմֆորտ չեմ զգում, որովհետև որ ազգային հարց է, բայց ասենք էլի հարցեր կան, օրինակ Կարմիր գծերի հետ կապված, հա, այսպես թանկացում եմ, ես ինձ լավ չեմ զգա, որ այդ հարցում դեմ պայքարեմ, կամ հիմա ուզում են տրանսպորտը բարձրացնել, հա, ես ինձ լավ չեմ զգա, ես իմ բնույթին հակառակ եմ, բայց շատ կարևոր բաներ են, որ պետք է պայքարել, ասենք նույն կոռուպցիայի դեմ պետք է պայքարել, այսօր կոռուպցիան աճում է, դες շատ ավելի խորն է, քան ցույց են տալիս իրենք, լավ է որ այս քայլերով մեկ-մեկ խոստովանում են, բայց որ այս քայլերը ինչ որ ներիշխանական բազարների կներեք, ռազմորքաների հետևանք է, հա, որը որ մենք վերջի պահին կարողանում ենք։ Դե քիչ է մնում Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջը, ասեն որ քաղբանտարկյալ է։ Այս սա արդեն ընդդիմությունն է։ Սա արդեն ընդդիմադի մասի թուլիկության մասին է խոսում, հա, կեսված չունենալու մասին է խոսում։ Թուլիկ են, նախ իրենք իրենց ընկերներին թողել են բանդերում, մենք չտեսանք այդպես իրենց ընկերներին պաշտպանեն, հիմա անգել են Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջն են պաշտպանում։ Այ մարդ թողեք Ալեն Սիմոնյանն ու Նիկոլ Փաշինյանը իրար դեզուկի գտնեն։ Այնպես որ ասում եմ, ըստ օդից կախված լուրերը արդեն 3 գտել են լեզու բարեշել են, այսպես ասած, երևի մոտ Ալեն Սիմոնյանը ընդդիմադիր չի դառնալու, պարոն Չախալյան։ Դե, այնպես որ ասում եմ, երբեք մի ասեք, երբեք։ Հարցը, գիտեք որն է, հարցը հանրության եւ բուն ընդդիմադիրների սկզբունքայինության մեջ է, մոտեցումների մեջ է։ Ես չեմ ասում չկարողանանք ներել, բայց չենք էլ կարող սրբացնել, չէ՞։ Հա, չենք կարող սրբացնել, ներել էլ եկեղեցուն ու Աստծուն թողնենք, էլի մեր գործը չի ներելը, որ մենք որոշենք սրան ներենք, նրան ներենք, Աստծուն թողնենք, Աստված եթե կների, մենք ով ենք, ոչ մի բան չենք կարող անել, բայց մենք մեր չէ փորձում ենք ներել, մի հատ սրբացնել ենք փորձում, փորձում ենք արդարացնել, դե արդեն էլ եմ ասում, ընդդիմության թուլիկությունից է խոսում։ Դե բնականաբար ընդդիմությունը այս ընթացքում չկարողացավ ուժեղ առաջնորդ գտնել վաճառական սկզբունքային, ցավոք սրդի չկարողացավ, իր մեջ ուժ չունեցավ, որ դա գտնի։ Մենք սա այլ խոսակցության թեմա է, բայց փաստը մնում է փաստ։ Ինչ է նշանակում այս դեպքը կոնկրետ արդարացնել։ Այդ պապից ավելի կաթոլիկ Երևան, ինչ կարիք, այլ ինչ հարց ես լուծում դրանով։ Ինչ հարց ես լուծում, ինչ ես ուզում ցույց տաս։ Ինչ որ դու ավելի արդարամիտ ես, ավելի այսպես արդարության համարջի, լավ, ես իշխանությունը հակահայկական է, ընդդիմությունը թույլ, ինչ անի հանրությունը։ Նախ եկեք մի բան ասեմ ձեզ,
մենակ իշխանությունը հակահայկական չէ։ Անդիմության միստվար հատված նույնպես հակահայկական է։ Սա եկեք ֆիքսենք։ Միստվար հատված հակահայկական է։ Եվ փաստերը խոսում են այդ մասին։ Չէր կարող շրջապակված Արցախը 10 ամիս այդպես շրջապակված մնալ, եթե հայկական անդիմություն լիներ։ Իրապես հայկական ազգային շահերից փոխվում։ Մեջը մարդիկ կան կոնկրետ Հայամետ ու Հայակենտրոն, դա անկանոնելի է։ Բայց անդիմության մեծ մասը ստվար հատվածը ինքը ավելի շատ աթորակերի վերանում, քան ստ Արցախի համար կերև։ Այո, Արցախը շահարգել են։ Ցավոք ցերդի, հա, դա հանցագործություն է Արցախի հարցը շահարգել։ Բայց մենք տեսանք, որ դա ընդհանրապես շահարգում է, եւ այսօր է շահարգում են, եւ տարիներ ընթացքում է շահարգել են։ Այ հենց արադավոր երևույթներից մեկը հենց դա է, որ մարդիկ ազգային հարցերը շահարգելով իրենց սեփական ներազգային խնդիրներ են լուծել կամ ներկուսակցական խնդիրներ են լուծել, եւ ժողովուրդը հասկանում է, ապուշ չի, ժողովուրդը տեսնում է այն ամեն ինչը։ Ենթագիտակցողը ինքը զգում է հիմա, մեղադրում ենք մեր ժողովրդին, որ ժողովուրդը էս էս։ Դες պանչակա դե տեսնում ա, զգում ա, հա, մենք շատ ենք շեղվել, ցանկանելի ա, մենք շատ խնդիրներ ունենք, այո, Միքայել Սարբազյանի ասածով հիվանդ հասարակություն ենք, սա ցանկանելի ա։ Բայց ամեն ինչը թողնել հիվանդ հասարակության վրա, դա էլ ճիշտ չի։ Ամեն ինչը բարձր հիվանդ հասարակության վրա, դա էլ ճիշտ չի։ Բժիշկներն ինչ են։ Պետք է մենք դա էլ ընդունենք, որ բժիշկները այդ վերնախավ, հա, կոշվեցյալը, իրանք էլ են հիվանդ։ Ինքն էլ է հիվանդացած, ինքն էլ է ծախված ինչ-որ մի մասը, ինքն էլ է ապազգային, այսինքն մենակ էս ամեն ինչը թողնենք հակահայկական իշխանության վրա, ճիշտ չի։ Իշխանությունը, իշխանությունը թշնամի է։ Իշխանության ժամանակ, բայց անդիմությունն էլ ունենք մենք անդիմության մեջ մեր քննիները, որը որ մենք չենք ուզում քննադատել, չենք ուզում անգամ ներքին խոսել, որովհետև որ միանգամից ասում ենք դե պարակտվում ենք բան։ Եղբայր, որտեղ կա միասնությունը, որ միաձել պարակտանք։ Ինչ ցույց տվեք, ես ավելիշ լինի, որ միասնություն լինի։ Ավելիշ լինի, մի ամբողջ ժողովուրդ գլխադեցին, հա, նախագաները բանդում են այնտեղ, հա, գեներալները բանդում են այնտեղ, այս ժողովուրդն 130 000-ից ավել արդագաղթել անտեր անտուն այս քանդիները մեջ։ Այլ ավելի ինչ լինի, որ մենք համախմբենք։ Դե չեն համախմբում, պարոն Չախալյան, հետևապես դուք եւ հետևապես ընդեղել հակահայկականություն։ Այն մտքին, որ կա 3 ճանապարհ, 3-ն էլ անհնար է սպահին։ Ես էսպես ասեմ։ Եթե հնարավոր լիներ, իմ տեսակետ ասեմ, ես տեսնեի հնարավոր հա ու կա իսկապես հնարավոր լինի, ես ինքս կանեի։ Այսինքն ինձ համար էլ է դրանք անհնար այս փուլում, բայց մյուս կողմից էլ այսպես ասեմ, ես վատադես չեմ։ Հիշեք, վատադեսությունը երբեք պատերազմից չի հաղթում, երբեք։ Ես վատադես չեմ, ես իրատես եմ, Միքայել Սարբազյանի ասածները իրատեսական են, բայց ես հասկանում եմ, որ ցանկության դեպքում, կամքի դեպքում այս խնդիրները հնարավոր է լուծել։ Ուղղակի պետք է ճիշտ մարդիկ նստեն իրար հետ խոսեն։ Ճիշտ մարդիկ, ովքեր որ կամք ունեն եւ վաճառականություն ունեն, պետք է նստեն իրար հետ պայմանավորվեն։ Եվ ընդհանրապես ես մի բան ասեմ, քաղաքական դաշտը ինքն իրեն սպառել է, քաղաքական համակարգը ինքն իրեն սպառել է, եղածի մասին է խոսքը։ Այն բոլոր պայմանավորվածությունները, ինչ որ մինչև հիմա եղել են քաղաքական ուժերի մեջ, իրենց սպառել են։ Ես կարծում եմ, որ գիտեք ինչ, քաղաքական դաշտը արդիականացնելու, քաղաքական պայմանավորվածությունները արդիականացնելու ժամանակ է, լուրջ բարեփոխումների ժամանակ է, եւ եթե դաշտում խաղացող քաղաքական ուժերը իսկապես իրենց մեջ կանքը գտնեն, որ իրենք նախաձեռնեն այս բարեփոխումները, արդիականացման process-ը շատ լավ։ Եթե չէ, ամեն դեպքում ես գիտեմ, որ մեր սերունդի մեջ առնվազն ես 30 հոգի ճանաչում եմ, ով որ այդ ամեն ինչից, այսպես ասած, դուրս է, չի համագերվել ամեն ինչի հետ, եւ իրենք ամեն դեպքում կամքի ուժ ունեն, որ արդիականացնեն։ Գուցե փորձ չունեն։ Գուցե փորձ չունեն եւ այս ուշանալը հենց փորձ չունենալու պատճառ է նաեւ։ Այո, գուցե ռեսուրսներ չունեն, ֆինանսական ռեսուրսների մասին է խոսքը, որովհետեւ որ ամբողջ եղած ռեսուրսները, ամբողջը այդ հին քաղաքական դաշտի տակ է, այդ որը որ արդեն ինքն իրան սպառել է, որը որ ընդհանուր պատասխանատու է հենց Արցախի հազման համար, ավելին, որը որ պատասխանատու է, որ Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանները կարողացան Հայաստանի Հանրապետության իշխանության գլխին դառնալ, մի խոսքով ես օրինակ այս հասկանում եմ, շատ դժվար է լինելու, շատ դժվար է լինելու, եթե հեշտ լիներ, այնա կլիներ, էլի դժվար է լինելու, բայց ես չեմ ասում, որ անհնար է։
Եվ ես հավատում եմ Աստծո կամքով դա տեղի ունենալու։ Դա տեղի ունենալու հայությունը իր մեջ ուժ է գտնելու հաղթահարելու այս հիվանդությունները, մեր Սարբազանի ասածով, Սարբազանը որ ասաց հիվանդությունները եւ առողջանալու է։ Պարոն Չախարյան, դուք անդրադարձաք ճիշտ մարդկանց գտնելուն, այս համատեքստում ուզում եմ անդրադառնանք նաեւ Գյումրիի ավականում տեղի ունեցածին, դուք ներկայացնում եք նաեւ Զարթոնք կուսակցությունը, այնտեղ, հա, խմբակցության ղեկավարը ըստերության որոշեց, որ ինքը այլևս անկախ ավականը անդամը լինելու։ Ինչ կատարվեց, արդյոք պատճառը սա էր, որ սխալ մարդիկ ընտրվեցին այդ նախընտրական ցուցակներում, թե՞։ Տեսեք, ոչ մեկ երաշխավորված չի, որ բոլոր ընտրությունները, այսպես ասած, ժամագործի ճշգրտությամբ կլինեն։ Առավել եւս, որ ինքը բուն քաղաքական դաշտը վատ արդարավոր երև ավանդույթներ ունի եւ ցավոք սրտի այդ արդարավոր երևույթները չեն մերժվում, չեն մերժվել մինչեւ օրս եւ այստեղ տեսեք, մենք էլ ձեր չմնացինք, հա, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը ձեր չմնաց, այսպես ասած, դուժելու այդ արդարավոր երևույթներից։ Ես այդ մաս այս թեմայով այսքանն եմ անդրադառնում, բնականաբար դատապարտեցինք, բնականաբար չենք ողջունում, բնականաբար մեր հաջորդ որոշումներ առնելու ընթացքում թեկուզ մի ցուցակների հետ նաև հաշվի կառնենք մենք այս դեպքը, բայց միայն այսքանը։ Միայն այսքանը, մի բան ասեմ, որ կյանքը շարունակվելու է, շարունակվում է, քաղաքական process-ները շարունակվում են եւ ամեն մարդ ինքը իր խրճի առաջ պատասխանատու է իր քայլերի համար։ Ու մենակ այսքանը այս մասով։ Պարոն Չախարյան, եւս մեկական օրենսդրական մակարդակով եմ փորձում ներդնել։ ԿՊԱ-ական 3 կանայք օրենսդրական նախաձեռնությամբ են հանդես եկել ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում պատրաստվում են փոփոխություն կատարել եւ մցնել զուգընկեր հասկացությունը, նաեւ կենցաղային բռնություն հասկացողությունը, կուսաթաղանթի ստուգման արգելք եւ այլն եւ այլն։ Սրանք այնպիսի, այսպես ասած, ականներ են, որոնց դեմ մի քանի տարի առաջ եւս ակտիվ պայքարում էին։ Այն ժամանակ հնարավոր եղավ կանխել։ Հիմա լինելու է։ Ես մի բան ասեմ ձեզ։ Ուղղակի այն ժամանակ նախ Արցախը կորցված չէր։ Գիտեք, Արցախի կորուստը մեզ համար անձնական ողբերգություն է։ Իմանալով ինձ համար անձնական ողբերգություն է։ Ես ինքս Կիսաևան մարդ եմ դարձել Արցախի կորցնելուց հետո։ Այսինքն այն Չախալյանը չեմ հիշում, որ մինչև պատերազմը, հա, հոգեգանս, հա, բայց դա չի նշանում, որ կոտրված եմ։ Այո, մեզ ամեն օր փորձում են կոտրել, ամեն օր հայ ժողովրդին ոչ թե ամեն օր, հա, ամեն օր, բայց ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը չի կոտրվելու։ Ես ինքս իմ մասով չեմ կոտրվել, բայց ամեն դեպքում այս ամենը կողքովս չի անցել։ Ամեն դեպքում, բայց անդրադառնամ ձեր հարցին։ Այո, մենք կանխելու ենք։ Ես ավելին ասեմ ձեզ։ Ասենք օրինակ Լանզարոտի կոնվենցիան իրենք վավերացրել են, որը որ մենք հիշում ենք, չէ՞։ Իրենք շատ հապշտապ բերեցին, հապճեպ կերպով, հա, վավերացրեցին, մենք չհասցրեցինք էլ ինքնակազմակերպել, վերադասավորել մեր ուժերը։ Ես ասեմ ավելին, մենք դա էլ հետ ենք կանչելու։ Ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը գալու է օր, որ իր վաճառական խոսքն է ասելու եւ դա հետ է կանչելու այդ պղծությունները։ Եվ կարող է այս պահին մենք ամեն դեպքում տեսեք դու ինքն քննադատություն ես տեղելա հանջելու, թե Նիկոլին թողած հիմա էլ գնաց գնում է օրենքի դեմ պայքարեք, հա։ Մենք այս խնդիրն ունենք, ես ինքս այս խնդիրն ունեմ իմ մեջ, կռիվ կա, այ մարդ, այ մեկը թողած ընդեղ, բայց մյուս կողմից էլ իմ ձայնը մի ձայն ասում, իղբայր, բայց չես կարա դու ես մի խնդիրը թողնես, թող իրենք այստեղ էլ պայքարելու ենք, այստեղ էլ դիմադրելու ենք ու լուրջ դիմադրելու ենք, սա մենք դու գիտեք, որ մեր պայքարները երբեք իմիտացիա չի եղել, ոչ վարասական ճակատում, ոչ Արցախում, ոչ էլ այստեղ, հա, մեր պայքարները իմիտացիա չի եղել, մենք պայքարելու ենք։ Ես բայց հիմա չեմ կարող երաշխավորել, որ հաջողությունը լինելու է, քանի որ ընդհանուր կոդրված մտնոլորտ կա հոգեբանական, հա, ընդհանուր վաճառականության պակաս կա։ Եթե մենք մեր մեջ կդանք այդ վաճառականությունը, անշուշտ չենք թույլ տա կացնենք, բայց ել եմ ասում, այստեղ միանշանակ այս բոլոր խնդիրները ի վերջո օգուտ հայու Հայաստանը ենք լուծելու մենք։ Ես դրանում համոզված եմ։ Ես դրանում համոզված եմ, որ այս ցախորդ օրերը ձմռան նման կգան գերթան, կուքան ու գերթան, ինչպես որ մեր ջիվանները ասում, հա։ Ես համոզված եմ, այս օրերը հավես չեն դևելու,
Վերջը հասկացեք, մենք սենց հավեժ այս վիճակով մնալու հա, լավ ասենք 40 աստիճան ջերմության մեջ հավեժ ապրելու ռեսուրս էլ չունենք, միջով մի օր մարմինը չի դիմանա։ Կամ մենք լավանանք, կամ էլ չի դիմանա մարմինը։ Եվ այսպես մենք չենք կարողանա տարիներ շարունակ այս այսպես ասած վիրուսը մեր մեջ ապրենք։ Մենք պետք է ձերբազատվենք այդ վիրուսից։ Եվ այս պարագայում այդ վիրուսը նույն նման պղզություն բերող քաղաքական ուժն է, չէ՞։ Կոնկրետ քաղաք ուժն է։ Եվ գաղտնիք չէ, որ իրենք երբ որ եկան իշխանության, հենց առաջին օրից ուզեցել են այս պղզությունները պատատել մեր երկրի գլխին։ Եվ վստահաբար ասում եմ, որ սա իրենք պարտականություն են վերցրել, այսինքն իրենք մի քանի պարտականություն են վերցրել, որի մասին որ մենք բարձրացնում ենք Արցախի անձնում, այլասերվածության քարոզ, պղզություններ։ Հիմա իրենք, տեսեք, ճիշտ նկատեցիք, արագացրել են։ Այս արագացնելը ես որոշ դեպքերում բացատրում եմ, որ իրենց ժամանակը փոքրացել է, իսկ իրենք պարտավոր են այդ ամեն ինչը կյանքի կոչել, դրա համար այսպես մի քանի ճակատով, այսպես ասած, մտել են բոյի մեջ, հա։ Կոնկրետ էս Սարոյի Բաթոյանը, հա, տեսեք, ինքը ինչ դաշտում գա քաղաքական էս, դե նախարար է, չէ, ինքը լոբիստներից մեկն է էս պղզությունների։ Եվ ինքը էս այսօր է, տեսեք, ասենք, այ դա նաշեն քույշ կոչն է, հազարավոր միլիոն խնդիր ունի Հայաստանը, այս ժողովուրդը։ Այ մարդ, ի՞նչ կուսության թաղանթի ստուգման արգելք էլի, դուք երբ եք տեսել այդ խնդիրը, ում շահեն եք պաշտպանում, կարող է այնս շարժաբադում մի քանի հոգի խնդիր ունեցել դրա հետ կապված, հա, որ ես չգիտեմ, բայց չի կարելի այդ իրենց անձնական խնդիրները հետո բերել մի ամբողջ ժողովրդի գլխին փաթաթել եւ ասել, որ հայ ժողովուրդը խնդիր ունի կուսության թաղանթի ստուգման հետ։ Այ չի կարելի էլի, ես մեղմ եմ ասում, հա, ճիշտ մեղմ եմ ասում, դու այ այլասերվազներ, դուք ո՞վ եղաք, որ նման խնդիր բերեք վերագրեք հայ ժողովրդին, էլի թուրքերին վերագրեք, էլի կարող է ասենք, թե նման խնդիր ունեն, մի խոսքով ինչ ճանապարհով եք տեսնում հիմա պայքարը, հա, էլի ստորագրահավաքներ, ինչպես Ստամբուլյան կոնվենցիայի հրաժան, ճիշտ ասած, ես այսպես ասեմ, ես ինչ ճանապարհով եմ տեսնում, անշուշտ անհրաժեշտության դեպքում ստորագրահավաքներ են պետք, ինքը տեսեք, ստորագրահավաքնել մեթոդ է, հա, ճիշտ է, նայած խնդրել ուզման, օրինակ նույն Հայաքվեի հետ կապված, դե Արցախի հետ կապված, մենք հասկանում ենք, որ դա ստորագրակով չի լուծվում։ Բայց ասենք ինչ որ փոքր տեղային խնդրի լուծելու հետ կապված օրենքի նախագիծ, բան անշուշտ ստորագրահավաքով, ասենք հնարավոր է պայքարի օջակ ձևավորել։ Բայց որբիսի խորքային մենք կարողանանք պայքարել, մենք պետք է կազմակերպենք։ Մենք պետք է աշխատենք մեր ժողովրդի հետ։ Մենք մեր ժողովրդի հետ չենք աշխատում, հա։ Ռեսուրս ունեցողները, ովքեր որ կարող են աշխատել, հա, երկրորդ նախագահի դպումն է, երրորդ նախագահի խումբն է, ովքեր որ ռեսուրս ունեն եւ կարող են աշխատել, հավես չունեն, այսպես ասած, կամ դե աշխատում են, հիմա տեսանք այդ քննադատություններից հետո, տեսանք, գնում են, հանդիպում են, բայց իրենք իրենց նորից նեղ շարժանակներով, բայց ժողովրդի հետ աշխատանք չի, հա, պետք է լուրջ ժողովրդի հետ աշխատել, պետք է խոսել ժողովրդի հետ, իրենք այսպես ասած, դե դի ցեխոտ գործ է, հա, ամեն մարդ չի ցանկանա օպերան թողնի, հարապարակը թողնի, այս կաֆեները թողնեն, գնան ասեն սամանամերս գյուղ, որտեղ որ կարողա թուքում ուտեն, իրանք առավել եւս, հա, եւ կարողա որոշտեղ օբյեկտիվ լինի, որոշտեղ սուբյեկտիվ լինի, որոշտեղ արդարացի լինի, որոշտեղ անարդարացի լինի, հա, ամեն մարդ չի չի կարող դա, այսպես ասեմ, անգամ կարող է մարդ ցանկություն ունենալ, բայց ինքը չմտնի դրա մեջ, չկարողանա մտնել, դա իրենը չլնի, հա, բայց ես ոնց եմ տեսնում, ես տեսնում եմ պետքա ժողովրդի հետ խոսել, պետքա ուսանողության հետ խոսել, պետքա ավակ դասարանների աշակերտների հետ խոսել, պետքա իրենց հասցնել ճշմարտությունը, դա գիտեք անշնորհակալ աշխատանք է ու շատ հսկայածավալ, անչափելի մեծ մասշտաբների աշխատանք է, բայց դա պետքա անենք, մենք ստիպված ենք, տեսեք, միշտ ասում են շուտ իշխանապողություն, իղբայր, կա տնային աշխատանք, որ պետք է արվի, առանց դա անելու, պատկերացրեք, մարզիկ ասի, որ ես չեմ ուզում մարզվել, որովհետև որ ծանր է, բայց ուզում եմ աշխարհի չեմպիոն դառնալ։ Եղբայր, դու պետք է քրտնաջան մարզվես, հա, գիշերներով, ցերեկներով դու պետք է մարզադալիջից դուրս չգաս, որ կարողանաս չեմպիոն դառնալ, չեմպիոն դառնալը հենց այնպես չի լինում, որ հա դու ուզում ես, հա, պետք է ցավեսնես, պետք է ձերքը ցավի, թևը ցավի, ոտքը ցավի, պետք է մի երկու հատ քաթի բերանի դու դես, որ դու կարողանաս լավ մարզավիճակի հասնես, հա, եւ կարողանաս ով ասած հարցը լուծես։ Հիմա մենք այդ տնային աշխատանքը չենք ուզում անենք, ասում ենք ժամանակ չունենք,
Ասում ենք, չէ, մենք գնանք 3 ամիս, մարզվենք մարզադահլիճում, մենք ժամանակ չունենք, մենք այսօր պետքա անպայման չեմպիոն դառնանք։ Եթե այսօր չեմպիոն չդարձանք, հա, ու վեճ, ասես, ու մենք տեսնում ենք 3 տարի է այդ ժամանակ չունենք մի կողմից մեզ։ Մատուցում են, շնչում են, իսկապես մենք ժամանակ չունենք, մենք վաղուց ժամանակ չունենք։ Բայց մյուս կողմից էլ այդ տնային աշխատանքը չի արվում։ Այ ամենավատը ինձ շատ ճաղայնացնող, այսպես ասած, ой դա է որ դա նայան աշխատանքը չի արվում ու հեյք չի արվում մի հատել ռեսուրս չի հայ այդ մարդիկ եթե ուզենային ոչ թե մենակ ասենք մեզի կամքին հա 100 հատ կամքի կարող էին այդ ռեսուրսը տրամադրել ու 100 կամք ժողովրդի դեպքում սկսել աշխատանք տանել 100 կամք ասենք 1000 գյուղ է ընդամենը ամեն մի կազմակերպությունը 10 գյուղ է դա աշխատանք տանել որի վերջնարդյունքը ես վստահեմ շատ շատ լավ արդյունք կունենանք, շատ լավ արդյունք կունենանք։ Նույն ուսանողության հետ աշխատանքը, մի խոսքով, այս տնային աշխատանքը պետք է արվի։ Միանշանակ, միանշանակ, միանշանակ իշխանապողության հարցը այսօր չի որ կանգնազը, իշխանապողության հարցը, մինչև պատերազմը կամքը բարձրացրել է եւ դա բոլորի համար պարզ է եւ սուտ է որ ժողովուրդը, բանը, իշխանությունները ժողովրդական աջակցությունն են, սուտ է դա։ Նման բան չէ, անշուշտ ունեն իրենց կողմնակիցները, բայց դա շատ փոքր թիվ է, շատ, շատ ավելի քիչ է, քան 17 թվին ունեին իրենք, երկրաշին ամբողջովին, շատ ավելի քիչ է։ Եվ պետք է ձևավորել, պետք է իրենց հերացնել իշխանությունից, եւ պետք է ձևավորել նոր իշխանություն, եւ արդեն նոր իշխանությունը ճիշտ է, այսօր այս տեսակետն էլ որ կա, որ խնդիրները շատ են, ոչ մեկ չի ուզում իշխանություն վերցնել։ Բայց նախ այդ խնդիրները կանալով շատանալու են, այս իշխանությունների ամեն մի օրը նոր խնդիր է բերելու։ Նաև սպասում են, թե դրսում ինչ-որ փոփոխություններ տեղի կունենան, հա, կապված Ռուսաստանի ճակատի։ Դե տեսեք, մենք այս խնդիրը մենք շատ ես զգում եմ, որ Հայաստանում այս խնդիրը կա, պատերազմի ժամանակ ասում էինք դրսից ի՞նչ կանեն, դրսը ո՞նց կանեն, այսինքն մեր փողային դե ուշներ կգան կկրվեն, կպահեն մեր հողը, նույնն էլ ընդդիմադիր դաշտում այդ խնդիրը կա, որ դրսից ի՞նչ կասեն, իղբայր, մեր գոյաբանական պատերազմի մեջ ենք։ Մեր լինել չլինելու պատերազմի մեջ ենք։ Մենք կամ կլինենք, կամ չենք լինի, եւ ամեն մեկից որոշումից է կախված։ Ցավը տանեմ, մեր մեծ եղբայրը կամ մեր եղբայրը կամ մեր փոքր եղբայրը ի՞նչ կարծիք ունի մեր լինելու հետ կապված, մենք կարող ենք հարկել, բայց մենք ստիպված չենք մեր կյանքը, այսպես ասած, ստորադասել մեր ընկերների կարծիքին, հա։ Պարոն Չախարյան, նաև Արթուն են պահում այդ հակառուսական տրամադրությունները։ Մենք տեսանք պաշարված Լենինգրադի երեխաներին Հոշարձանի հետ կապված, հա, որ անձը անարգեց։ Դուք դիմել էիք ԱԱՀ-ին, ինչ որ արձագանքներ կան, եթե չեմ սխալվում, այդ անձը ստորագրությամբ ազատվել է։ Ինչ կասեք այս մասին։ Մենք մի կողմից մեր բոլոր անհաջողությունները գցում ենք ուժերի վրա, մյուս կողմից մեր մեջ կուտակում ենք նորից հակառակություն այդ ուժերի հանդեպ, հա, այստեղ իրար չի բռնում էլի, այսինքն մի կողմից համապատասխանատվությունից ենք փախնում նորից անդրադառնալ անախին հարցին ու վերադառնալ, հա, այսպես տեսակետ կար, որ ասում էին, որ իշխանությունը այնքան հիմա խնդիրներ կա, որ ոչ մեկ չի ուզում իշխանության գալ, ես դա էի ուզում ասել, մի քիչ շեղվեցինք, ուզում եմ ասել, որ մեկ այդ խնդիրները ավելանալով ավելի շատանալու են, եւ վերջապես պետք է քաղաքական դաշտը իր մեջ կամքի ուժ գտնի, ձևավորի նոր իշխանություն եւ փոխի այս իշխանություններին, որովհետեւ որ իշխանել ծանր են խնդիրները, մենք դա այդ խնդիրները չենք կարողանում փախնել, այդ խնդիրները մերն են, մեր տան առաջ են չոքած, եւ մենք կամ պետք է հրաժարվենք մեր տանից, թողնենք գնանք, կամ պետք է այդ խնդիրները լուծենք։ Հիմա այն բոլոր նրանք, ովքեր չեն ուզում հրաժարվել իրենց տանից, իրենք պարտավոր են կանքի ուժ գտնելու եւ այդ խնդիրները իրենց վրա պատասխանատվություն վերցնելու եւ այդ խնդիրները լուծելու։ Ինչ վերաբերում է հակառուսականությանը, մենք տեսնում ենք, որ հակառուսականությունը, նախ այսպես ասեմ, Հայաստանում այնպես չի, որ նոր է, բնականաբար նոր չէ, հիմնականում թաքնված հակառուսականություն բոլոր ժամանակներում եղել է, ուղղակի 18 թվից հետո արդեն ավելի տեսանելի, ինչպես մնացած շատ հարցեր, այնպես չէ, որ Արցախի հանձնելու նույն գաղափարախոսությունը տանք ապրենք հանգիստ նոր 18 թվից է եղել,
Միշտել եղել է, միշտել է շրջանակները եղել են, միշտել է շրջանակները գործել են։ Ուղղակի ակցիաներ հիմա պաշտոններ են ստացել, պարոն Չարխի։ Ուղղակի 18-ից հետո, 18-ից հետո նույն այդ մարտիկ արդեն որոշող դառան, հա։ Որոշում ընդունողները դառան։ Ինձ որոշումները մեր ժողովրդին պարտադրողները դառան։ Նույնիսկ հակառուսականության մասով։ Այսինքն հիմա ավելի ակտիվացավ, հիմա ավելի, գիտես, անվախորեն են իրենք անում, եթե նախկինում իրենք մտավախություններից, ինչ-ինչ մտավախություններից թաքուն էին անում այդ ամեն ինչը, հա, կներեք էլի, ասենք, թե իրավիճակ կա, որ մարմնավաճառը թաքուն է զբաղվում իր պղզությամբ, հետո ամուսինը բաժանվելու սպանից հետո, այսպես ասած, դուրս է գալիս ուղիղ մայրուղի, հա, հա, դուրս է գալիս եւ արդեն թափանցիկ ձևով, այսպես ասած, նույնն էլ էստեղ հակառուսականության բաով էլի, հիմա ժամանակ կար, որ դա իրենք թաքուն էին անում, հիմա արդեն անթաքույց են անում, որովհետեւ մեկից իրենք չեն վախենում, թաքցնելու կարիք չունեն եւ վստահաբար իրենք խթանում են, վստահաբար իրենք երաշխիքներ են տալիս հակառուսականության օջախներին, որ իրենք կարող են անխոչընդոտ եւ անբադիշ, հա, գործել, եւ մենք տեսնում ենք, որ ամենաթողություն կա այդ ուղղությամբ, չնայած բոլոր ուղղությունները ամենաթողությունը, եւ դրա հետևանքները, եթե մենք չփորձենք դրա դեմ լուրջ, այսպես ասած, կազմակերպված դիմադրություն ստանալ, մենք դրա հետևանքները բոլորս զգալու ենք եւ շատ ծանր ենք զգալու, եւ հեստա է, որ ինձ մտահոգում է, եւ հեստա է, որ ինձ, այսպես ասած միշտ առաջին դիրքերա, հա, մեդում, հենց այդ մտահոգությունը ես էլ կարող եմ մնացած այդպես անդարբեր նստել, ասեմ, թե թքած ինձ պետք է։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում, այսօր հակառուսականության դեմ պայքարը անշնորհակալ գործ է, հա, ինչպես որ մինչև պատերազմը այլասերման տարածման դեմ էր անշնորհակալ գործ պայքարը, հա։ Ես էլ կարող եմ, բայց ես հասկանում եմ, որ մյուս կողմից ինչ են բերելու մեր երկրի գլխին։ Ես լավ եմ հասկանում, թե ինչ։ Ես պրոցեսները ամբողջապես լավ եմ հասկանում, հա, իմ խնդիրը ես դա է ճակատավոր։ Այդտեղ է, որ ես երբ որ պատկերացնում եմ, թե ինչ կարող են անել, հա, եւ այստեղ հարցը մենակ հակառուսականությունը չէ, եթե տեսնում եք իրենք հակառուսականություն են վարում, ավելին ասեմ, հնդիկներին բերելով այստեղ մի մտավախություն էլ ես ունեմ, որը որ չի խոսում։ Իրանք բաղը հակահանդկականությունն էլ են այստեղ բերմացնելու, հասկանում եք։ Չեղած դերից իրանք խնդիր են սարքելու։ Ու Հնդկաստանում էլ հակահայկականությունից բաղը մտցնելու, հասկանում եք։ Այսինքն իրենք շատ գրագետ աշխատում են Հայաստանին թշնամասնելով իր այսօրվա ռազմավարական դաշնակցի հետ եւ բարեկամների հետ։ Հա՞։ Այսինքն բոլոր այն ճանապարհներից, որոնցով որ հնարավոր է ուժեղանա Հայաստանը, ասենք, ու զինվի, թեկուզ հայկական բանականի ձև, իրենք բոլոր այդ ճանապարհները փակում են նպատակաուղված, եւ այստեղ ես վտանգ եմ տեսնում, եւ սրա դեմ պետք է պայքարել հակառուսականության դեմ։ Կոնկրետ ես մի բան ասեմ, մենք այս մասին խոսել ենք, ռուսահայերը, ու դերի վերնախավը, հա, մեծ արծեր, շատ անելիք ունենք, շատ կարող էին շատ բան անել, հա, նույն Արա Աբրամյանի հետ կապված, երբ որ ես մեկ քննադատում եմ իր շրջապատիս մարդիկ կան, հարցում են, օրինակ ինքը ինչ կարող է անել, ես ասում եմ, շատ բան կարող են անել, անշուշտ իմ գործը չի, թե ինքը իր գումարը կգնա, ասենք, Լաս Վեգասում կազինոյում կգրվի, թե չի, ես ամենևին նպատակ չունեմ իրենց գումարները տնօրինելու, բայց իմ գործն է, երբ որ իրենք, ասենք, նույն Ռուսաստանի հայերի միության, հա, համայնքային ղեկավարում, ասենք, հայ-ռուսական հարաբերությունների մեջ առանցքային այսպես դերակատարություն ունեն, որ իրենք այս հարցին անտարբերորեն են վերաբերվում, այս հա իմ գործն է, այստեղ ես խնդիր եմ տեսնում, եւ այստեղ հասկանում եմ, որ օրինակ իրենք կարող էին, հա, ստուդիա բացել, որը որ, գիտեք, հազարավոր պատմություններ կա հայ-ռուսական բարեկամության, հազարավոր օրինակներ կա, սկսած մուլտֆիլմ հանելուց մինչև, ասենք, Քարոշչական 3-ից 5 րոպե անոց, ասենք, ռոլիներ անել, դե շատ բան կարելի էր անել, բայց որը որ ռեսուրս չլինելու պատճառաբանությամբ չի արվում, եւ իրականում ռեսուրս չկա, ու այստեղ արդեն իմ մոտ բախում է առաջանում, որովհետեւ որ մի կողմից ես տեսնում եմ, ինչ կան հասկացավար ռեսուրս կա, միլիոնավոր դոլարներ կան, միլիարդավոր, այսպես ասեմ, միլիոնավոր չասեմ, որը որ շատ տեղերում, ասես, մեծ խվում է,
Որ իմ գործը չի, իրենք գիտեն, իրենք ինձ սեփական գումարը, իրենք գիտեն։ Բայց արդյունք չկա։ Բայց մյուս կողմից, որտեղ որ կարևոր է, թեկուզ նույն իրենց անձնական անվտանգության համար, իրենց երեխաների անձնական անվտանգության համար։ Վերջը, տեսեք, վերջը լավ, իրենք ասում են, լավ, մենք հագից այնտեղ նստած ենք, մեզի բան չի լինում։ Բայց լավ, վերջը էս փոքր հայրենիք էս կա, որը տեսանք ինչ եղավ, ու մնացածը տեսանք ինչ կարող է լինել։ Լավ, չենք ուզում մենք պայենք այս փոքր կտորը։ Չենք ուզում այսօր հագարուսականությունը, հագարուսականության քարոզը եւ այդ տարածումը Հայաստանի Հանրապետության վերջնական կորզանում է նշանակում։ Հասկանում եք։ Եվ վերջը եկեք իրեն իրենց անունով կոչենք։ Եթե այդ ամեն ինչը չլիներ, այսպես հեշտ հանգիստ չէին կարողանա ադրբեջանցիները Արցախը վերցնել։ Հավատացեք ինձ։ Չնայած ես այստեղ է սրբազանի հետ համաձայն չեմ, ես չեմ ուզում այստեղ հաջորդ սերունդների վրա թողնել, ես մտածում եմ, որ իշկանել անհնար է, մենք պարտավոր ենք, որ մեր սերունդը այս հարցը, ինչ-որ մի լուծում տա, սա լուծում չէ, սա ինչ-որ եղել է, շատ անարդար է մեր հայության հանդեպ, մենք պարտավոր ենք հենց մեր սերունդը, այսպես ասած երկաթը տակ-տակ ծեզելու, եւ չպետք է թողնենք սարելու, որովհետեւ որ նույն մեր հիվանդ ազգին հասարակությանը լավ իմանալով մենք տեսել ենք, որ նույն Նախիջևանի հարցը, նույն Կարսի հարցը, նույն Վանի հարցը, հետո երբ որ թողնում ես տասնյակ տարիներ, հետո արդեն հա դառնում են միայն կենացի ճառի առարգա, հա, այսպես ասած, նյութ։ Սկանա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ, հուսանք, որ այս մեր զրույցները, գիտեք, արդեն հարցազրույցներ տալն են մի տեսակ, այսպես ասած դիսկոմֆորտ եմ ազգում, երբ որ մտածում ես, թե լավ, ինչի տասես, կան ինչի խոսես, բայց գոնե հույս փայփայենք, որ ինչ-որ ամեն անգամ 1-2-5 հոգու աշկեր կբացվի, 5 հոգի ավել մարդ կսկսի հասկանա, թե ինչ է տեղ ունենում, այսքանը, ես եմ շնորհակալ հրավերքի համար, այսպես ասեմ, կյանքի ու մահու պայքար է, կենաց մահու պայքար է, այսօր, եւ մենք պետք է հասկանանք, որ մենք իրապես կարող ենք այս ամեն ինչի միջից դուրս գալ, որ պատվով դուրս գալ, հաղթանակած դուրս գալ, հա, կամ մենք հաղթած դուրս ենք գալու, կամ ընդհանուր ազգի մասին է խոսքը, հա, թող կամ մեր ազգի դիակն են դուրս բերելու, այս գոյապայքար է, հստակ է, գոյապայքար է, հիմա ու ամեն մեկից էս կախված է, սա էլ եմ ուզում ասեմ, Հրանտ ջան, ձեր ժամանակը ոնց է չարաշեցի, բայց շատ եմ լսում, որ ասում են, մենք ինչ կարող ենք անել։ Այմար, շատ բան կարող ենք անել։ Գոնե կարող ենք ինքնակազմակերպել, գոնե կարող ենք մի հատ թունել փորել, մի հատ ռամբաստարան փորել, հավաքական հավաքենք մի հատ տեղ, մի հատ թունել փորենք, ինչի գազաում, հա, կարողացան այդ կան թունելներն ու բաները փողել, մենք 30 տարվա մեջ Արցախում նույն հադրութում չենք տեսնում, մի հատ ցարի մեջ, սա ամբողջը ցարու ծառ էր, բայց մի հատ պանչակար ռամբաստարան որ գոնե այդ հագա այդ անօթաչումներից գոնե պաշտպանենք, հա, հիմա գոնե լավ, այն վաղ չգիտենք, այն ժամանակ չգիտենք, չենք պատկերացնում, հիմա գոնե պատկերացնում ենք, հիմա գոնե շատ բան կարող ենք անել, շատ բան, մեր հարևանին կարող ենք այս խոսել հետները, հա, անգես խոսել հետները, մեր հարևանի աշկերը փորձենք բացել, եսին մեր բարեկամի աշկերը փորձենք բացել, դա կարող ենք, ամեն մեկս մեր մագարտակում, հա, փորձենք բացենք, խոսենք հետները, ասենք որ եղբայր, կորձանվող նավի մեջ բոլորս էլ խեղդվելու ենք, այնպես չի, որ եթե դու Նիկոլական ես, դու փարգվելու ես, գոնե այս նվազագույններն անենք, իսկ ավելի մենք կարող ենք կազմակերպվել, ինքնակազմակերպվել եւ լուրջ ընդդիմանալ, այսքան։ Շնորհակալություն։